Technologist ընկերությունը նոր նորաբաց կազմակերպությունն է, որը զբաղվում է outsource ու in-house product-ներով։ Եթե հետաքրքրված կլինեք, այս session-ից հետո կարող եք մոտենալ։ Ու այսօրվա topic-ը, որի մասին խոսեմ, high performance computing-ն է։ Մեն high performance computing-ը համակարգչային ծրագրավորման ուղություններից մեկն է, որը զբաղվում է հիմնականում մեծ խնդիրների լուծմամբ։ Մեծ խնդիրներ ասելով, այստեղ նկատի ունենք ինչ որ խնդիրներ, որոնք պահանջում են շատ մեծ հաշվողական տեխնիկա կամ շատ մեծ մեծ քանակի հաշվարկներ են կատարում։ Հիմա առաջի հարցը, որ կարող է ձեր մոտ առաջանա, թե որտեղ են այս հաշվարկները կատարվում, որտեղ է պետք գալիս այս ամեն ինչը։ Առաջի օրինակ, օրինակներից մեկը տիեզերքն է, տիեզերքի սիմուլյացիան կամ հնարավոր նաև այլ սիմուլյացիաներ, այսինքն ֆիզիկական աշխարհում։ Տիեզերքը, եթե պատկերացնում եք, կազմված է բազմաթիվ մոլորակներից, աստղերից, աստերոիդներից, մետեորներից ու այլ օբյեկտներից, որոնք թրչում են հենց բաց տիեզերքում։ Ու երբ որ մենք փորձում ենք ինչ-որ սքեյլի մեջ իրեն սիմուլյացնենք, օրինակ, եթե վերցնենք փորձենք սիմուլյացիանենք մեր գալակտիկան, դրա մեջ շատ մեծ քանակի էլեմենտներ կան։ Ու այդ էլեմենտների հետ կատարվող հաշվարկների համար անհնար է օգտագործել սովորական համակարգիչ, որը օրինակ հիմա ունենք դուք կամ ես։ Նաև նրա մի այլ օրինակ կարող եք հանդիպել կենսաբանության մեջ, այն process-ում, որը կոչվում է DNA sequencing, այսինքն երբ DNA-ն մարդկանց կամ կենդանիների անալիզ են անում ու դրա արդյունքում պարզում են ինչ որ գենետիկ հատկություններ, անգամ դրա արդյունքում կարող են պարզել, չգիտեմ, ծծնողների թեստը, որ արդյոք կապված են իրար հետ, ազգական են թե ոչ, այդ ամեն ինչը, որ կատարվում է DNA sequencing-ի արդյունքում, որը եւս խնդիրներից էր։ Ու այս երրորդ նկարը, ասում եմ, որ անհաջողությամբ հալա ու դեղել, իրանց ներկայացնում էր մաթեմատիկան, որ ցանկացած բան, որը մաթեմատիկային պահանջում է շատ հաշվարկ կամ այական գիտություն, որը պահանջում է մաթեմատիկական հաշվարկ, եւս օգտագործում է high performance computing-ը։ Երևի թե մեծ մասը կլինեք տեխնիկական ոլորտից ու ձեր համար ամենա ասենց սրտին մոտիկ ոլորտը, որ շատ է օգտագործում high performance computing ու մաթեմատիկա, այդ կլինի machine learning-ը, որտեղ machine learning-ի ամբողջ ներքևի աշխատանքը եւս կատարում են այսպիսի համակարգիչների միջոցով։ Հիմա խոսենք, թե ինչի մասին, ինչ է լիմիտները կամ ինչ են սովորական համակարգիչները ու ինչով են տարբերվում այս HPC-ից, որի մասին փորձում եմ պատմել։ Մեն սովորական համակարգիչները մի քանի լիմիտներ ունեն, մեկը օրինակ իր clock speed-ն է կամ core-երի տատանների հաճախությունը, որը այս պայն գիտեք, ամենակարծիքով համակարգիչ առնելուց տեսել եք, գրած է 2.5-ից 3 GHz, այդ ցույց է տալիս, թե վարկյանում քանի տատանում է կատարում տվյալ core-ը։ Այդ վարկյանում տատանները, օրինակ, այս պայն այս թվից ավել շատ դժվար է ստանալ ֆիզիկապես, ֆիզիկական աշխարհում, դրա համար այդ ավել չի գնում։ Մյուսը տրանզիստորների չափն է։ Տրանզիստորների չափը, ինչպես գիտեք, տարիների ընթացքում փոքրանում է ու համակարգիչների չափերն էլ են փոքրանում ու դրանց հզորությունը չի պակասում, նույնիսկ ավելանում է, բայց եւս այդ ինչ որ սահման ունի ու այդ սահմանից ներքև անհնար է դա սարքել։ Ճիշտ է, մենք մարդկությունը գնալով ձգտում է այդ մինիմալ տրանզիստորների չափին, բայց այդ ընթացքը դեռ ավարտված չի, բայց էլի ինչ որ պահի կանգնելու է այդ process-ը, անվերջ չի կարող գնալ։ Մյուսը հենց չիպի, այսինքն այդ սխեմաների չափերն են, որ իրենք պետք է լինեն ինչ որ չափի, նաև իրենք պետք է արժենան ինչ որ քանակի գումար, ու այդ ամեն ինչը միշտ ծրագրային աշխարհում ստեղծելը, առորելը, ունենալը բավականին դժվար է։ Այսինքն կարող եք ունենալ շատ հզոր համակարգիչ, իհարկե կարող եք դա ձեռք բերել, բայց միշտ չի, որ այդ բյուջեն կա անգամ ու այն մարդկանց մոտ, ովքեր փորձում են HPC համակարգեր օգտագործել ինչ որ գործ կատարելու համար։ Մյուսը network-ն է, որ երբ որ մտածում ենք համակարգիչների արագության մասին, չենք կարող մոռանանք, որ իրանք իրար հետ նաև հաղորդակցում են։ Հաղորդակցում են network-ով, այսինքն ինֆորմացիան գնում է մի համակարգչից մյուս համակարգիչ, այդ կատարվում է network-ով ու network-ը եւս սահմանափակում է արագությունը։ Այսինքն այդ արագության ու այլ սահմանափակումներ կարող համարենք հենց հիշողության bandwidth-ը, այսինքն թե ինչքան արագ ենք կարող մեր հենց RAM-ը համակարգչի հիշողությունը օգտագործենք, կամ դիսկի bandwidth-ը, թե ինչքան արագ ենք կարող դիսկից ինչ որ բան կարդանք կամ գրենք։ Այս ամեն ինչը ինչ-որ լիմիտներ են տեխնիկական կամ software, այսինքն ծրագրային, որոնք մարդկությունը չի կարող հաղթահարել անընդհատ, այսինքն իրենք կարող են լավացնել, կարող են ինչ-որ ձգտել ինչ-որ կետի, բայց դրանից ավել հնարավոր չի։
Եվ ամենահետաքրքիր լիմիտը, որի մասին մի քիչ էլ այսօր կխոսեմ, այդ լույսի արագությունն է, որը եւս շատ կապ ունի այս ամեն ինչի հետ, որտեղ ինչպես գիտեք, հոսանքը էլեկտրամագնիսական ալիք է, նույնը ինչպես լույսը ու էլի լույսի արագության փոշարժում։ Հիմա էսքի հիշեցի, որտեղ երբ որ ասում ենք օրինակ համակարգիչ ունի 2 ԳՀԾ տատանման արագություն, այս նշանակում է, որ 2 տատանումա կատարում 1 նանովարկյան։ Այսինքն ինչ որ անկապ թիվ կարող համարեք, որ էական չի, բայց եթե հաշվենք լույսի արագությունը, ստանում ենք, որ 30 սանտիմետրա 1 նանովարկյանում։ Ինչ է նշանակում, որ եթե լույսը անցնում է 30 սանտիմետր 1 նանովարկյանում, մեր համակարգիչները, եթե իրարից լինեն 30 սանտիմետր հեռավորության վրա ու աշխատեն 2 ԳՀԾ հզորությամբ, իրար հետ կոմունիկացիան չի կարող լինել ավելին քան այդ 1 ԳՀԾ-ը, որովհետև մենակ մի տատանման ընթացքում կարա մի լույս այդ ալիքը հասնի մի կետից մյուսը։ Ու այս շատ ուժեղ սահմանափակում է, որը եւս հանգում է HPC-ների համակարգին, ազդում է նաեւ HPC-ների կառուցման վրա, ազդում է նրա վրա, որ համակարգիչները չեն կարող ուղղակի չափերով շատ մեծ լինել, որտեղ երբ չափերով շատ մեծ է, արդեն հնարավոր է իրենց մեջ 30 սանտիմետր օրինակ կամ 10 սանտիմետր հեռավորություն լինի, ինչը իրականում դեր է խաղում։ Ու ինչի է դեր խաղում, որտեղ լույսի արագությունը անվերջ մեծ չի։ Ինչքան որ մենք փորձում ենք պատկերացնենք, ասում ենք, հա շատ մեծ թիվ է, բայց օրի ուտես այդքան էլ չէ։ Մյուս բանը, ու այս խնդիրը լուծում են սուպերկոմպյուտերները, ու երբ որ սուպերկոմպյուտերների խոսում ենք, չենք մտածում մի շատ հզոր համակարգչի մասին, այլ համակարգիչների cluster-ի։ Այսինքն ինքը իրենց ներկայացնում է համակարգիչների խումբ իրար միացված հատուկ interconnect-ով կամ network-ով, որի միջոցով իրենք կոմունիկացում են իրար հետ, անպայման իրենց գեոլոկացիան պետք է լինի իրար մոտ, ինչպես օրինակ այս նկարում է, կարակ արդեն գուշակեք ինչի, որովհետև եթե հեռու լինեն, լույսի արագությունը ավելի շատ կխանգարեր։ Այսինքն ինչքան մոտիկ են, այնքան իրար հետ կարող են ավելի արագ աշխատել, ու բնականաբար այն նյութը, որից պատրաստում է այդ interconnect-ը, այդ եւս դեր ունի այս պահին օպտիկանը, որ ինչ ասած leading position-ն է այս դերում, այսինքն օպտիկական թելերի միջով անցնում ալիքը դրա հաշվին լույսի արագությունից շատ չենք կորցնում, ու կարողանում ենք բավականաչափ արագ համակարգ ստանալ։ Ու այս ամեն ինչը հասկացանք, թե ինչ է HPC-ին, հիմա հիմնական կոնցեպտներից սկսեմ HPC-ում, թե ինչ են օգտագործվում, ինչ տրամաբանություն կա իր հետևում, ինչպես են մոտենում այս խնդիրներին։ Առաջի բանը այդ memory optimization-ն է, այսինքն հիշողության օպտիմիզացիա։ Այստեղ ինչ ենք փորձում անենք, քանի որ համակարգիչը ունի հիշողություն, այդ իր RAM-ն է, ու մենք միշտ աշխատանք են կատարում այդ RAM-ի հետ, պահում ենք այնտեղ գիգաբայտերով data ու փորձում ենք այդ data-ի հետ ինչ-որ կերպ աշխատանք վարենք, շատ կարևոր է, որ այդ աշխատանքի ընթացքում հիշողությունից օգտվենք մաքսիմալ քիչ։ Այստեղ կարակ մտածեք, թե այս ինչի ենք մաքսիմալ քիչ օգտվում, որովհետև memory bandwidth-ը, այսինքն հիշողության արագությունը, այս դարում հանդիսանում է երևի թե հիմնական bottleneck-ը, այսինքն այն կետը, որը դանդաղացնում է ձեր ծրագիրը։ Արդյունքում, եթե մենք փորձում պետք է շատ ուշադիր լինել ու պետք է փորձել հիշողության հետ զգուշ աշխատել, հիշողության հետ ճիշտ աշխատել, որովհետև այս կապերը, որ անթադ պետք է ձեր ծրագիրը գնա RAM հետ գա, գնա RAM հետ գա, այդ կարա դանդաղացնի ծրագիրը։ Այս HPC համակարգերում դրա համար շատ լայնորեն իրարից տարանջատվում ու ուսումնասիրում են հենց stack-ն ու heap-ը, որին շատ հավանականա ծանոթ եք, հիշողության երկու մասերն են։ Stack-ը օրինակ ավելի արագ է աշխատում ու push pop կամ first in last out տրամաբանությամբ աշխատում, որ երբ որ դուք իր մեջ ինչ որ անդամ եք դնում, վերջի անդամը հանելը ամենաարագն է ստացվում։ Stack-ը աշխատում է արագ, հիմնականում փոքր է, օրինակ լինում է շատ հաճախ մի մեգաբայտ ընդամենը, ու իր մեջ պահում է այն հույժ կարևոր կամ փոքր ինֆորմացիաները, որ ձեզ պետք է ձեր ծրագրի ընթացքում, ու երբ որ HPC համակարգ ենք փորձում ստեղծենք կամ իր վրա կոդ գրենք, երբեմն անգամ այս լիմիտը չեն էլ դնում, ու եթե ձեր համար միջև էս կարող լինել, որ Stack-ը մի մեգաբայտը նորմալ թիվը, ասենք, օդեկվատ սահմաններում է, հնարավոր է օգտագործեք, ասենք, 3 ԳԲ Stack, ինչու սենս թվեր եւս կիրառելի են որոշ դեպքերում։ Այդ իհարկե շատ խրախուսելի չի, որովհետեւ ինչքան շատ եք օգտագործում stack-ին, ինչքան շատ ծավալ եք, ինչքան հիշողություն եք լցնում stack-ի մեջ, այնքան սկսում է դանդաղ աշխատել։ Մյուսն էլ heap-ն է, որ համակարգչի հիմնական հիշողությունն է, ու
Այստեղ էլի ասում եմ, որ stack-ին ասում ենք 1 մեգաբայտից կարող լինի մի քանի գիգաբայտ, այստեղ պատկերացեք, որ եթե ձեր համակարգիչներ ունեն 16 կամ 32 գիգաբայտ, ստանդարտ HPC համակարգերում կարող լինի 256 կամ 512։ Այսինքն անգամ ընդհանուր միջև 0.5 տերաբայտ RAM մենակ հատկացված մի համակարգչի, որ կարողանա իր գործը կատարի։ Բայց եթե խոսենք թե ինչ օրինակ clock speed ունի, ինչ արագություն ունի տատանման, այդ 2.5-ը։ 2.5-ը ցենտ ասած աշխարհի ստանդարտն է դարձել, որտեվ ելեմ ասում, դրանից ավել չեն կարող գնալ։ RAM ավելացնելը շատ հեշտ է։ Ուղղակի նոր չիպ եք ավելացնում համակարգչի մեջ, նոր socket եք դնում, կպցնում եք ու RAM-ը մեծանում է։ Բայց այդ clock speed-ը քանի որ չենք կարա ու իսկ RAM-ը կարանք, դրա համար RAM-ն էլ պետք է խելացի օգտագործենք։ Մյուս բանը cache-ն է, որ ելի շատ կապ ունի RAM-ի ու այս հիշողության հետ։ Cache-ը հավանաբար էլի բոլորը ճանաչ եք, բայց կասեմ թե ինչա։ Cache-ը այն ինֆորմացիան է, որը ձեր RAM-ից պահպանվում է ինչ-որ այլ տեղ, ինչ-որ ավելի փոքր հիշողության ծավալի մեջ, որպեսզի ձեր պրոցեսորը կարողանա ավելի արագ օգտագործի այդ հիշողությունը, ու անգամ եթե դուք փորձեք ձեռքով ինչ-որ cache-ից ինչ-որ բան ջնջեք, շատ հավանականա չկարողանաք, որտեղ տենց հիմնականում ծրագրերը թույլ չեն տալիս այդ։ Ու cache-ինգը եւս շատ կարեւոր է հենց HPC-ներում։ Էլի այստեղ իրանց կիրառությունը շատ ավելի մեծ է, քան սովորական ծրագրերում, որտեվ սովորական ծրագրերում օրինակ web development-ի մեջ դուք շատ եք օգտագործում տարբեր տեղերից հիշողություններ, ամեն ասենք տարբեր user-ների request-ներ, ուտեղ cache-ինգի հարց շատ քիչ կարող լինի։ Օրինակ, բայց կարող եք cache-ավորել ձեր օրինակ database-ի ինֆորմացիան կամ դիսկից ինչ-որ ինֆորմացիա կամ էլի RAM-ից, բայց այս cache-ինգը ոչ թե դրա մասին է, որ դուք եք ձեռքով cache-ավորում, այլ այս ամեն ինչը կատարում է ձեր ծրագիրը ավտոմատ կերպով, դուք ոչինչ չեք անում։ Cache-ի մասին ինքը բաժանվում է հիմնականում 3 շերտի, կարա նաև ավել, այս կոչվում են level-ներ, ու հիմնականում level 1, 2, 3, հենց համարակալած է, լինում է նաև 4, ու տրամաբանությունը հետևյալն է. փոքր L1-ը ամենափոքրն է, L2-ը մի քիչ ավելի մեծ է, L3-ը համեմատաբար ավելի մեծ է։ Ու այսպես թվի հետ նաև աճում է իրենց չափը ու նվազում է իրենց արագությունը։ Հիմա կարող եք հարցնել, թե իսկ ինչն է տարբերությունը օրինակ այս L1-ի, cache-ի ու RAM-ի։ Հիմնական տարբերությունը կարող լինի հեռավորությունը ձեր չիպից, այսինքն ձեր պրոցեսորից։ Էլի, որտեվ հեռավորությունը շատ բան է փոխում։ Հեռավորությունը սահմանում է, թե ինչքան արագ կարա ինֆորմացիան մի կետից մյուս կետը հասնի։ Դրա համար L1-ն ու L2-ը շատ հաճախ լինում են հենց ձեր պրոցեսորների ամեն մի core-ի վրա, ամեն մի core-ի հետ, ու կարող է պատրաստված լինել նաև այլ նյութերից, այլ մեխանիզմով, որ ավելի արագ աշխատեն։ L3-ը հիմնականում լինում է RAM-ի նման, մի քիչ ավելի հեռու է բնականաբար ու ավելի մեծ։ Ու կամայական բայի, երբ որ դուք հիշողության ինչ-որ մասնիկի փորձում եք access անեք, այսինքն փոխեք կամ կարդակ, այդ հիշողության մասնիկը տեղափոխվում է L1, չէ, այսուհետ RAM-ից է սկսում, գնում է L3, գնում է L2, գնում է L1, հետո հասնում է ձեր core-ին։ Ու մենակ վերջի այդ կետում է, որ ձեր core-ը իր հետ կարողանում է գործողություն անի։ Բնականաբար արդեն լցվում է core-ի մեջ շատ փոքր քանակի ինֆորմացիա ու դրա հետ է աշխատում։ Այս cache-ինգը cache-ինգի օգտագործումը իրականում նրանում է, որ երբ որ դուք փորձում եք մի էլեմենտ վերցնել, օրինակ մի հատ թիվ վերցնել, երբեք cache-ը օպտիմալ չէր լինի, եթե ձեր համակարգիչը հենց այդ մի թիվը վերցներ ու բերեր ձեզ ցույց տար, ասեր ես դու ես կուզաս թիվը, վсё։ Հակառակը cache-ինգի նպատակը այն է, որ ինքը ավելի շատ ինֆորմացիա է վերցնում, այդ ավելի շատ ինֆորմացիան տեղավորում է իր cache-երի մեջ, ու եթե դուք փորձում եք օրինակ վերցնել array-ի առաջի էլեմենտը, array-ը ուսում բոլորը գիտեք ինչա, ինքը list-ի առաջի էլեմենտը, ինքը ավտոմատ կերպով բերում է նաև երկրորդը, երրորդը, չորրորդը։ Ասենք կախված է cache-ի պարամետրերից, կարող է լինի նաև 5-րդ, 6-րդ, 7-րդ, 8-րդ։ Ու տարբեր չափերի կարա լինի, ստանդարտ իմպլեմենտացիայից մեկը ունի 128 byte բան cache block, որ ու ամեն անգամ երբ որ դուք ինչ որ էլեմենտ փորձում եք վերցնել, ինքը բերում է դա ու իր մոտակայքի 128 byte-ը։ Այս 128 byte-ը հաշվում է հիշողության սկզբից, ասենք ասած ձեր ծրագրի հիշողության 0 կետից։ Այդ ասում եմ, այս բանը շատ էական ինֆորմացիա չի, բայց հետո կարող են լի խոսանք իր մասին։ Մյուս բանը compiler-ի օպտիմիզացիաներն են։ Երբ որ դուք գրում եք կոդ, ստան ու փորձում եք ձեր development career-ը կառուցեք, դες ընթացքում շատ խորհուրդներ են տալի։ Օրինակ ասում են,
գրի այս ծրագիրը ֆունկցիայի մեջ, անգամ եթե իրան մի անգամ էս կանչում, սա առանձին գործ է կատարում, սա ոչ մնացածի հետ կապ չունի, պետք է գրվի առանձին ֆունկցիայի մեջ, ասենք ինչի էս կամ կոդ դուպլիկեյշն ինչի էս արել։ Այս բոլոր խորհուրդները, որ կատարում են, միշտ չի իրականում, որ փորձեք մտածեք լավ ազդելու օպտիմիզացիայի վրա։ Այսինքն, եթե դուք անընդհատ օգտագործեք ֆունկցիա, այդ ամենը կարող է ձեր ծրագիրը դանդաղեցնել, որտեւ ամեն ֆունկցիա կանչելը եւս ինչ որ չափով դանդաղացնում է ծրագիրը։ Բայց այստեղ օգնության է գալի compiler-ները, որտեւ compiler-ները վերցնում են ձեր այդ կոդը, փոփոխում են իրան ու եթե կարիքը կա, իրանք ջնջում են ձեր ֆունկցիաները, ասում են, «Այս ֆունկցիան իսկ պետք չի»։ Որովհետեւ օրինակ մի տողանոց ֆունկցիա եք գրել, որպեսզի ձեր կոդը գեղեցիկ լինի, compiler-ը ասում է, «Գեղեցիկ է կոդը, բայց օպտիմալ չի»։ Ու ինքը փոխում է ու մենակ տենց է սարքում իր object file-ը։ Այս compiler-ի օպտիմիզացիաները էլի ժամանակի ընթացքում միայն լավացել են ու շատ գործողություններ է կարում կատարի, անգամ նենց բաներ, որ չենք էլ սենց առաջի հայացքից պատկերացնի, որ վայ, էդ էլ է կարողանում անի։ Օրինակ, եթե իրար տակ գրեք երկու հատ ցիկլ ու ամեն մեկում մի-մի հատ գումարում, ձեր compiler-ը շատ հնարավոր է վերցնի կպցնի իրար։ Որտեվ ասում է, ինչի՞ էս երկու հատ տենց նույն թվերի վրա անցնում, հենա մի հատ բանցի հերիքա։ Կամ եթե հակառակը լինի, դուք ունենաք մի հատ ցիկլ, բայց իր մեջ ունենաք 8 տարբեր array-ներ ու 8 տարբեր գումարումներ, կասի, «Այս 8-ը միաժամանակ չեմ կարող անեմ, հարմար չի, օպտիմալ չի, կիսում է»։ Այսինքն համ մի գործողություն է կարող անի, համ հակառակը ու ինքը գտնում է թե այդ բանը որն է ավելի օպտիմալ։ Այդ ամեն ինչը գրելու համար դրա համար compiler-ների վրա շատ մեծ աշխատանք է կատարվում ու հիմնականում, ասենց ասած, ավելի հին compiler-ներով ու հին լեզուներով է, որ հնարավոր է ավելի օպտիմալ կոդ ստանալ։ Դրա համար HPC համակարգիչները, երբ որ ծրագրավորում են, հիմնականում գրում են C-ով կամ C++-ով, որովհետև այդ լեզուների compiler-ը շատ ավելի հին են, շատ ավելի փորձառու են, կոդը շատ ավելի արագ է աշխատում։ Դրան հակառակ հիմնականում, ասենք, JavaScript developer-ները ստեղ կարան ասեն, բա մենք ինչ ասենք։ Խնդիրը օրինակ սենց բան կա, JavaScript-ի compiler-ների վրա եւս շատ ռեսուրս է ծախսում, որովհետև ինքը տարածում ունի, բայց ոչ այս նպատակներով, ու այս նպատակները օրինակ չի կիրառվում ընդհանրապես։ Այդ երեք ասածս լեզուներից կարող նաև ուրիշ լեզուներ լինեն, օրինակ մարդիկ կան օգտագործում են Java կամ C#.net, որոշ մարդիկ Python հնարավոր է օգտագործեն, բայց Python-ի մասին կարող եմ մի քիչ առանձին խոսեմ։ Նաև հին շատ ավելի հին լեզուներից Fortran-ը գոյություն ունի, որով եւս այսպես համակարգեր կարողանում են ծրագրավորել։ Իսկ compiler optimization-ը, որ այդքան նշեցի, ինչ որ տարբեր հնարավորություններ ֆունկցիաները կարող կատարի, բա այդ առաջարկը կարելի ո՞նց այդ անենք, ո՞նց տանք, ո՞նց որոշենք որը անի։ Այդ ամենաստանդարտ տարբերակով որոշումը թվերի էլի level-ների միջոցով։ Էլի մարտիկ համարակալել են էլի միջև 3-ը թվեր։ Ամենա դանդաղ կոդը կաշխատի O0-ով, O0-ը նշանակում է օպտիմիզացիա մի արա։ Ասենք 0-ն տոնց ոչ մի օպտիմիզացիա։ O1, այսինքն ասում եմ, մի քիչ օպտիմիզացիա, O2-ը հիմնական օպտիմիզացիաներն է, O3-ը ասում եմ բավականին ագրեսիվ օպտիմիզացիաներ է անում, ու նաև կա O-Fast կամ O-Max կախված compiler-ներից, որը հնարավոր է ազդի կոդի ճշգրտության վրա։ Այսինքն հնարավոր է ազդի ջեր մաթեմատիկական գործողությունների ճշգրտության վրա, ստանա սխալ թվեր, բայց արագ կաշխատի։ Ես անձամբ մի հատ կոդ եմ աշխատացրել, փորձել օպտիմիզացնել, որը առանց O-Fast-ի աշխատում էր 25 րոպեում, O-Fast-ով հասցրել եմ մինչև 1 րոպե։ Ընդհանրապես O0-ն փոխելով O-Fast։ Այդ թե ինչքան օպտիմիզացիա կարող են անել compiler-ները ու հրաշ կոդ են գրում։ Իսկ այն թե ինչ կոնկրետ ֆունկցիոնալ անի O0-ն, O1-ը, O2-ը կամ 3-ը, այդ որոշումը compiler գրող մարդը։ Compiler գրող կազմակերպությունը։ Այսինքն այդ compiler-ից compiler կարան տարբեր լինեն։ Եթե մեկում ներառվում է, չի նշանակում, որ մյուսում ներառվում է։ Իհարկե, էլի կան ստանդարտներ, որ օրինակ O-Fast-ը O3-ից տարբերվում է հենց արագ մաթեմատիկական գործողություններով ու հիմնականում այդ է ամենամեծ տարբերությունը։ Ու ինչպես կարող եք նայեք նկարում, իրանք իրար մեջ ներդրված են։ Այսինքն, երբ որ դուք անում եք O2-ը, ինքը O1-ը ներառում է։ Նույնը O3-ը ներառում է O2-ին, իսկ այն որ O2-ը ներառում է O1-ին, այսինքն ամեն ինչ։ Հաջորդ կարևոր գործոնը, որը մենք կարողանում ենք արագ կոդ ստանալ, այդ պարալելիզմն է։ Քանի որ կարող եք մտածել, թե ինչ-որ բան load-ը լինում չէ։ Այս ուղղակի նշանն է, որ մենք փորձում ենք գրում ենք ծրագիր, որը աշխատում է մի քանի տեղ, այսինքն մի քանի տեղ ինչ-որ load-ը անում, ինչ-որ գործ է կատարում, ու այդ մի քանի տեղ գործ կատարելով ստանում ենք մեր parallel կոդ, parallel կոդով ստանում ենք օպտիմիզացիա։ Այսինքն մեր կոդը աշխատում է ավելի արագ։
Հիմա թե իրական կյանքում երբ որ հենց փորձում ենք կոդ գրենք, այս ամինչը ոնց է աշխատում։ Ուրեմն պատկերացրեք, պարալելիզմի կոնցեպտը բավականին պարզ է։ Մենք ունենք 4 օրինակ համակարգիչ, համարենք համակարգիչներին, ու փորձում ենք այս գումարը հաշվենք 5-ի քառակուսի գումարած 6-ի քառակուսի գումարած 7-ի քառակուսի գումարած 8-ի քառակուսի։ Շատ շատ պարզ օրինակ է, բայց սրա վրա կարող ավելի բարդ գործողություններ մաթեմատիկական պատկերացնենք։ Մենք բաժանում ենք այս թվերը մեր process-ների կամ համակարգիչների միջև, ամեն մեկը փորձում է հաշվի այդ քառակուսիները, հետո գումարում ենք իրար։ Ես մի քիչ slider-ը փչացել եմ։ Okay, Google slide-ի պատճառով։ Մյուս բանը parallel hierarchy-ն է, թե ոնց են այս parallelism-ը իրականում իմպլեմենտացում կամ hardware-ից ինչ տեսք ունի։ Երբ որ դուք սովորական կոդ եք գրում, չգիտեմ, ասենք ամենապարզը կարամել JavaScript-ի օրինակը ասեմ, բացում եք JavaScript-ի մի հատ ֆայլ, իրա մեջ գրում եք շատ պարզ մի հատ for loop, օրինակ, ու իրան աշխատացնում եք։ Ինքը աշխատացնում է մի համակարգչի վրա, այսինքն մի հատ node ունեք, այս node-ը էլի կապ ունի node.js-ի հետ, հենց համակարգիչ իմաստով է։ Հաջորդը process-ն է։ Ինքը ստեղծում է մի հատ process, եթե հենց JavaScript-ը կան, օրինակ այդ process-ը կարելի browser-ը ձեր browser-ը աշխատած ինչ որ process է, որը աշխատացնում է ձեր կոդը։ Դրա մեջ աշխատում է մի հատ thread, ու thread-ի տակ, եթե տեսնեք այստեղ փոքր կարմիր քառակուսի, այդ core-ի ինչ որ մի հատ մասնիկն է, որին կարա մի thread-ը օգտագործի։ Այս մասնիկներից սովորաբար լինում է, ասենք, երկու հատ կամ ավել, ու մեկը integer թվերի, այսինքն ամբողջ թվերի հետ կատարող գործողությունների համար է, իսկ մյուսը floater-ի, այսինքն ինչ որ կոտորակային թվերի։ Իսկ եթե համակարգչին պատկերացնենք, համակարգչի մեջ մենք ինչ ունենք։ Ունենք ձեր ընդհանուր համակարգիչը, իր մեջ գտնվում է processor-ը։ Processor-ը իրանից ներկայացնում է մի քանի հատ core, ամեն core-ը իր հերթին ունի մի հատ unit, որը զբաղվում է ամբողջ թվերով, մի հատ էլ unit, որը զբաղվում է կոտորակային թվերով։ Անուններով մեկը ALU-ն է, այսինքն arithmetic logic unit, մյուսը FPU-ն, floating point unit։ Այս երկու unit-ները այդ կարմիր քառակուսիկներն են, ու հիմա մենք կարող ենք նաև ավելացնել մի հատ thread մեր համակարգչում, այսինքն օգտագործել մի հատ ավել core, կարող ենք thread-ն ու core-ը իրար spine-ին համեմատել, որ նույն բանն են։ Երբ որ մի հատ ավել core ենք օգտագործում, պատկերացեք, ելի մի հատ ավել օգտագործում ենք ALU-ից, մի հատ ավել FPU-ից։ Ու մեր ծրագիրը աշխատում ավելի արագ։ Հետո ինչ կարանք անենք։ Կարանք ասենք, լավ, բա այս ամեն ինչը, որ աշխատացնում ենք մեկ process-ի մեջ։ Այսինքն մեկ անգամ աշխատացնում ենք մեր գրած ծրագիրը։ Իսկ եթե երկու անգամ անենք ու գործը բաժանենք այդ երկուսի միջև։ Այս նման կլինի, եթե ես նույն JavaScript կոդը գրեմ ու երկու անգամ run անեմ։ Թե երկու անգամ run անեք նույն JavaScript կոդը, ինքը կարա զուգահեռ աշխատի ու երկու process-ով, օրինակ, մի կոդը run արեք ճունեմ Chrome-ով, մյուսը Firefox-ով։ Տարբերակը այդ էֆեկտը ստանալու։ Ու իրանք կաշխատեն տարբեր process-ներով։ Ու էլի զուգահեռ։ Ամեն process իր հերթին կարա ստեղծի thread-եր, ամեն thread-երը էլի օգտագործեն մեր կարմիր unit-ներին։ Հիմա Միքայելը փորձենք առաջ գնանք, իսկ կարանք արդյոք ավելացնենք նոր համակարգիչ ու էլի միացնենք այս ամբողջ մեր համակարգին։ Այդ արդեն էլի այն հիմնական խնդիրն է, որով HPC-ն զբաղվում է։ Ու այստեղ ավելացնում ենք նոդ ու պատկերացրեք, որ ընդամենը մեկ համակարգիչ ավելացնելով կրկնապատկում ենք մեր հաշվելու ունակությունը, մեր ու արագությունը։ Բայց այն արտահայտությունը, որ կրկնապատկում ենք արագությունը, բավականին սխալ է, որտեվ անհնար է մեկ նոդ ավելացնելով կրկնապատկել արագությունը, ինչքան էլ որ մենք ուզենք, որտեվ ամեն նոր նոդի ավելացումը կամ ամեն նոր մասնիկի ավելացումը որոշ չափով դանդաղեցնում է ձեր ծրագիրը։ Ու այդ եւս ձգտում է նրան, որ ձեր ամբողջ գրած ծրագիրը ունի մի հատ սահման, ու այդ սահմանից արագ չի կարող աշխատել։ Եթե դուք ունեք էլի սիմուլյացիայի օրինակով ասեմ, սիմուլյացիա, որով սիմուլացնում եք 1 միլիոն աստղի ու իրանց հարաբերությունը, այդ 1 միլիոն աստղի համար օրինակ ձեր ծրագիրը կարող է ամենաարագը աշխատել 60 վայրկյանում։ Ինչ քանի նոդ, քանի process, քանի thread ուզում եք կարող օգտագործեք, բայց 60 վայրկյանը կարող է լինի ձեր լիմիտը։ Ու եթե դուք փորձեք օգտագործեք մի համակարգիչ, ստանաք, ասենք, 120 վայրկյան, այսինքն 2 րոպե, եթե 5 համակարգիչ օգտագործեք, ստանաք 60 վայրկյան, բայց 6-րդը կդանդաղեցնի քանի 65, օրինակ։ Այսինքն եւս այս ռեսուրսները ինչ որ սահմանափակում ունեն, ձեր ծրագրի աշխատանքը միշտ սահմանափակում ունի, անվերջ արագացում աշխարհում գոյություն չունի։ Ինչքան ինչքան էլ որ մենք այդ կուզենք։ Հիմա մի քիչ արդեն հենց կոդավորման մասին, այսքանը որ պատմեցի,
փորձեմ նաև live sense ասած կոդ գրել ու ցույց տալ թե ոնց է այս ամեն ինչը, այս ասածներս աշխատում հենց կոդի վրա։ Եթե դրա համար օրինակ կարող ենք օգտագործել հատուկ գրադարան, որը նախատեսված է հենց այսպիսի խնդիրները, այսպիսի իական խնդիրներ լուծելու համար, որը օրինակ ստեղծում է thread-եր ու հեշտ կառավարում է տալի thread-երի հետ։ Այդ ամենապարզ գրադարաններից մեկն է, ինքը ունի բավականին line հնարավորություններ ու կոչվում է OMP։ Ու այսօր մենք փորձենք OMP-ով հաշվենք p-թիվը։ Հենց շատ հեշտ խնդիր ենք փորձում լուծենք, բայց փորձենք գրել այս բանաձևով հաշվել p-թիվը ու այդ կանենք մի քանի thread-ով։ Այս հիմա մի քիչ OMP-ի մասին, եթե մարդիկ կան, որ ասում են կուզեն զուգահեռ միանան ինձ եւ անեն այս նույն բանը հետս ու համակարգիչ ունեն, կարող եք համենալ, կարող եք SSH կապ հաստատել մեր Barcamp Technologist AI համակարգի հետ ու իր վրա տեղ բան անել։ Կարող եք միանալ user 1 2 3 4 5, ես երևի թե հիմա կմիանամ 1-ով ու օգտագործել մնացածը։ Password-ը կարող եք այստեղ տեսնել, ես եթե կուզեք հիմա փոքր դեմոնստրացիա կանեմ, թե այս ամենը ոնց է աշխատում։ Իվարքը ես ընթացքում Ժողովուրդ ջան, եթե ինչ-որ հարցեր ունեք, համեցեք, ինչով փորձեմ դեմոնստրացիան անեմ։ Չկան։ Հա։ Ես ճիշտ ասած առաջ անգամ եմ տեսնում սենց հյուրընկալություն, որ SSH-ով կպեք իրար հետ անենք։ Ուղղակի շատ զարմացած եմ ու հարցս հետեւյալն է՝ կպնենք ինչ անենք։ Այն ինչ ես եմ անելու միաժամանակ։ Կարող ենք մի քանի հոգի, օրինակ, եթե ուզում ես ինքն էլ փորձի ու տեսնի մի քիչ խաղա սենց ասած այս համակարգով, կարա ուղղակի տենց միանանք։ Հա, հա։ Հա։ Այդ տենց գախնիկ չեմ պահում։ Okay. Հիմա այս էկրանս եթե երևում է, հիանալի։ Նույն ձևով ես եմ միանալու։ Barcamp 2022։ Հա, բն ու սին մեծատար։ Մերսի։ Ուրեմն հիմա օրինակ միացա, այստեղ գնում եմ training, ես մի քիչ ոսովոր եմ համակարգչով, բայց նորմալ հակառակներ։ Այս directory, այստեղ կարամ մի հատ ls-անեմ ֆայլերը տեսնենք, այստեղ մի քանի ֆայլ եմ օրինակ ես պատրաստել բոլորի, եթե դուք եք միանակ այդ user 2-ով 3-ով, խնդրում եմ 1-ով չմիանաք, որովհետև քանգարեք ինձ։ Այստեղ օրինակ մի քանի ֆայլ ունեմ, ես պահին կօգտագործեմ program օրինակ այդ CPP-ին, որի մեջ գրված է փոքր կոդ ու կաշխատացնենք այդ նոնո։ Հիմա այստեղ ինքը C++-ով գրած սովորական ծրագիր է, ծրագրի աշխատանքը նենց է կազմակերպված, որ սկսի run-ից, միջև այդ ինչ-որ գործողություն են կատարվում ուրիշ նպատակների համար, setup-ը լինում ծրագիրը, այդ ամեն ինչը main-ում է, եթե այն մարդիկ ովքեր գիտեն, թե գիտեն, որ ես պետք է main-ում լիներ, բայց հիմա այստեղ փորձեմ ինչ-որ մի հատ կոդ գրեմ։ Այս կոդի համար այն որ ասի փորձում ենք p-ն հաշվենք, կարանք այդ p-ն հաշվելու հենց ծրագիրը գրենք։ Դրա համար օրինակ հայտարարում եմ մի հատ փոփոխական իրավունք դնում եմ pi, ой, նախնական արժեքը դնում եմ 0, հետո ասում եմ քանի որ մեր բանաձևը տենց բավականին պարզ էր, ինչ որ բարդ բաներ չուներ, սովորական լուփով կարանք իրան լուծենք int i-ը հավասարը 0, ой, փոքրա, ասենք այս բանին կարանք սա մեր ճշգրտությունն է, ասենց ասած, թե քանի անդամ գումար ենք, քանի որ p-ն անվերջ գումար էր, ու կարանք այստեղ գրենք
ինչ որ արժեք։ Այս ընդհանրապես այդ բանաձևի օկտագոր գիրառումն է, ուրիշ ոչ մի բարդ բան։ Այս հաշվում ենք, հետո ասում ենք, եթե քանի որ այնտեղ գումարը, եթե հիշում եք, կազմված էր 1-ից հանած 1 բաժանած 3-րդ, գումարած 1/5-րդ, հանած 1/7-րդ այդ բանաձևը, այսինքն 1-ը մեջ նշանը փոխվում էր։ Այստեղ ես իրանք փոխեմ նշանը, եթե կենտ թիվը։ Ոպա, օլը ոսրա։ Սմեք։ Վերջում այս մեր ամբողջ լուփի կոնտենտն է լինելու, դրա լուփի վերջում էլ ընդհանրապես կարանք տպենք p անգամ հա լավ նկատառում էր, հեսա դնել գրեմ p-ն գումարած հավասարը, վալ ես ընդհանրապես p-ն էս թվերի գումարն է։ Հիմա եթե փորձենք աշխատացնեմ այս ծրագիրը, ինչ դե էսա։ Եկեք սենց անեմ։ Մոտ հասկանամ։ Շատ հետարքիր էր, ասում ասենց սենց չերելում։ Ուրեմն եկեք հասկանամ, ես չեմ կարողանում։ Լավ, հլը։ Ձնց ես չէ։ Չէ, ես լինում էր, ոնկեղ ծսուս չգիտեմ, հիմա որոշ ես չէ լինում։ Հա։ Իմ միզրով պրոստը բանա SSSG սքիմ պետք է տանեմ, բան դրա մրսրանով չեմ կարա կպնեմ, ասմա իրական նախատեսված է ռեսպլիկանը իմ կոմպով կպնեմ, տես հիմա չեմ կարում։ Իրականում լավ, եթե հետգամ այդ կոդին այդ պատկերասիկ ընդհանրապես մի հատ պարզ լուփ էր, իրան կարամ գրեմ, ուղղակի չաշխատացնեմ այս պահին իմ մոտ, այդ հետո պարզենք ինչի աշխատում, բայց այսպես առնում եմ, որտեղ ոչ մի բան սեյվ չեղավ։ Մի հատ եկ գրեմ։ Լրիվ զակոն պոդլիստի։ Ես ասում եմ, սենց հա, իրականում ես սրանից հետո միանգամից անդրադառնալու եմ պարալել կոդինգին, դրա համար ուզում եմ գոնե լուփը բանը for a գրեմ։ Շատ ոչ ստացվեց։ Ստեղ էլի կետը բաժում։ Սկիս ենչ չգիտեմ։ Եվին հոսրում եք, անգրում հոսրում մինուս մեկ։ Լավ, մոտավոր ուներ ես տեսքը մեր լուպը։ Հիմա խնդիր ինչն էր, եվ որ ես փորձում ենք աշխատասնենք որինակ 10,000-ով, այդ համարյա կայցակտային առագությամբ աշխատում է։ Եվ որ փորձում ենք անենք, չինեմ, 10,000,000-ով, էլի կայցակտային առագ աշխատում է, բայց հենց օրինակ թիվը հասնում է միլիարդի, այսինքն փորձում ենք միլիարդ հատ թիվ իրար գումարենք, որպեսզի ճշգրիտ ստանանք p-ի արժեքը, դեռ մի հատ խնդիր է առաջանում, որը աշխատում է 10-15 վայրկյանում։ Ու հիմա հարցերն է, լավ, բա ոնց կարանք այդ ավելի արագացնենք ու մեր ծրագիրը լավացնենք, երբ տենց խնդիր ունենք, ուտեղ մեզ օգնության է գալի այն գործիքը, որի մասին այսօր խոսեմ։ Առաջինը OMP-ն կամ Open Multiprocessing-ը։
OMP-ն օգնում է հեշտ որպեսի threader սարքեք։ Իրան threader սարքելու համար գրում եք ընդհանրապես մի տող։ Այսինքն կոդը նաև կարճացնում է այդ տրամբանցիա մեջ, եթե ուրիշ ինչ-որ library-ներ, ուրիշ տեխնիկաներ փորձեք կիրառեք, կոդը կարող է ստացվի ավելի երկար։ Օրինակ, եթե մարդիկ անովքեր C++-ով կոդ գրել են, հավանաբար ծանոթ են հենց thread class-ին C++-ի, որի համար եթե ուզում եք ինչ-որ մի քանի գործը բաժանեք մասերի, ահագին երկար կոդ պետք է գրեք, ինչ-որ thread եք ստեղծում, իրան ֆունկցիա եք տալիս, կամ եթե հենց փորձեք խնդիրը այս հաշվարկը մեր բաժանեիք մասերի, պետք է մի քանի thread ստեղծեք ձեռքով, ամեն thread-ին տայք այդ արժեքը, այսինքն ինչ որ կրկնակի loop էիք գրելու, ինչ որ կոդը բարդացնում էր։ OMP-ն լուծել է այդ խնդիրը ու տվել է ինչ որ API-ներ հստակ ու կարճ, որով ընդհանրապես մի տողով կարող եք այդ խնդիրը լուծել։ Աշխատում է բավականին արագ, այսինքն ինչ որ արագության տատանումներ չեն լինում, երբ որ OMP-ով եք աշխատում։ Ինքը այս ավելորդ load sense ասած շատ չի ավելացնում ձեր ծրագրի վրա։ Ինքը աշխատում է գրեթե բոլոր տեխնոլոգիաների հետ, շատ լեզուների հետ, չեմ ասի գրեթե բոլորը, որտեղ լեզուներ կան հաստատ չի աշխատում։ Ես ինքս իրան հիմնականում փորձել եմ հենց C, C++-ի ու Fortran-ի վրա։ Բացի դրանից նաև GPU-ների վրա, ինչ որ որոշչապես նաև աշխատել եմ GPU-ների վրա էլի OMP-ով, սինտաքսային շատ օրինակ նույնիս տարբերություն չի տալիս OMP-ն GPU-ների վրա, թե CPU-ների վրա։ Այսինքն ինքը մի հատ շատ հզոր գործիք է, որ ասում է՝ դու մի անհանգստացի, թե կոդը ինչպես եմ ես parallel դարձնում, ոնց եմ threader սարքում, ասում է՝ դու քո կոդը գրի։ Ու OMP-ի օգտագործումը կատարվում է pragma directive-ների միջոցով։ Հիմա եթե փորձեմ այս նույն loop-ը ինչ որ parallel աշխատացնել, դրա համար ստեղ պետքա ավելացնեմ pragma, ու ամենապարզ pragma-ն որ կա, այդ pragma OMP parallel-ն է։ Իրանց հետո ստանդարտում գրվում է ձևավոր փակագծեր, ու այս ձևավոր փակագծերի մեջ կամայական կոդ, որ դուք գրեք, ինչ գրեք այստեղ, բոլոր thread-երը հասանելի ձեր ծրագրին աշխատացնելու են այդ նույն կոդի կտորը։ Այսինքն կոդի այդ հատվածում ձեր հիմնական thread-ը, որ սկսել էր ծրագիրը, ստեղծում է հավելյալ thread-եր ու բոլոր thread-երով աշխատացնում է միջի գրած կոդը։ Դու OMP-ին բնականաբար ֆունկցիաներ է տալիս, ինչ որ API-ներ է տալիս, թե ինչպես դու կարող ձեր thread-ը իմանաք, կամ իմանաք, քանի thread կա։ Դրանցից մեկը, օրինակ, thread ID-ն ստանալու համար գրում եք OMP get thread name։ Ինչից։ Thread pool-ը ավելի շատ ոնց որ pool է, որի մեջ ստեղծում են thread-եր մի անգամ, ու ինքը անթա դրանք վերցնում է, օգտագործում է, հետո էլի տեղն է դնում, ու thread pool-ը հիմնականում ոնց շատ ստանդարտ տարբերակում չի կառավարվում, ոնց որ ավելի քիչ ճկուն է, քան սա։ Իրակ, այս սրանով դուք կարաք thread pool ինչ որ ձև հենց պատրաստեք, այսինքն եթե գրես OMP parallel, հենց այդ պահին ինքը այդքան thread կսարքի, թե իրանք այդ thread-երը այդ պահին ինչ գործընթաց կկատարեն, այդ կարա կառավարվի user-ի կողմից, developer-ի կողմից։ Այսինքն համարյա thread pool-ը, բայց thread pool-ի ընթացքում thread pool-ի նպատակը դա է, որ ստեղծի thread-եր, անթադ վերաօգտագործի, reuse անի։ Ստեղ մենք reuse-ի concept այդքան չունենք։ Ստեղ մենք կարանք անընդհատ thread-եր սարքենք ու այդ սարքելը շատ մեծ ժամանակ չի տանում։ Ինչի՞։ Չէ, ամեն մեկը մեփանում մի հատ OS-ի thread-ի ու արդյունքում աշխատում է մի հատ core-ի վրա, արդյոք չի։ Ուղղակի ինքը թույլ է տալի այդ հեշտ սարքելու մեխանիզմը։ Տակի thread pool չի աշխատացնում ու ավելոր thread-եր չի սարքում, բայց եթե դու հենց այս parallel գրես ու սենց իրան օգտագործես, ուզում ասեմ, այդ thread pool-ի էֆեկտը կստանաս։ Այն ասածս ինչներ, որ երբ որ HPC-ի խնդիր ենք լուծում, այդ thread-երի ստեղծումն ու ջնջումը շատ մեծ դեր այդ կարող է չկատարի, որովհետև կարող է մեր հաշվարկը տևի 5 վայրկյան, thread-եր սարքելը մի միլիվայրկյան։ Եթե մի 5 վայրկյանը ընդդեմ մի միլիվայրկյանի հետ, մի միլիվայրկյանը ոչինչ թող լինի։ Ինչոր, բայց դրա փոխարեն շատ է հեշտացնում կոդ գրելը։ Ու դրա համար կարող ենք արագ արդյունք ստանանք։ Հիմա երբ որ օրինակ sense ստացա իմ thread-ի ID-ն ու փորձեի ես այդ տպել, ինքը միաժամանակ կտպեր, չգիտեմ, ասենք 4 հատ, եթե աշխատասնեի ծրագիրս 4 thread-ով, 4 այսպեսի 4 թիվ կտպեր ու այս թվերը համարակալած են 0-ից մինչև քանակ, այսինքն 0 1 2 3։
Այս հնարավորությունը տալիս, էլի եմ ասում, կամայական գործողություն կատարել է 4 thread-ով։ Կարակ օրինակ, եթե ուզում եք մի thread-ը անի A գործողությունը մեկը B-ն, մի հատ սովորական conditional-ով, մի հատ սովորական if-ով, այդ խնդիրը կարող է լուծվի։ Բայց, ստեղ կարա հարց առաջանա, լավ, բայց էս էլ շատ կիրառելի չի ու հատկապես մեր դեպքում, օրինակ, եթե որ փորձում ենք pin հաշվենք մի հատ for loop-ով, բա այդտեղ սա ոնց կիրառենք ու ինչով կարա սա մեզ օգնի։ Մի տարբերակը կլիներ, եթե ես կախված իմ thread ID-ից խնդիրս բաժանեի 4 մասի, ասեի առաջին 1/4 անդամներից թող հաշվի մի thread-ը, հաջորդ 1/4-ը մյուս thread-ը, հաջորդը 1, հաջորդը մյուսը, այդպես շարունակ։ Այդ օրինակ լուծումներից մեկն էր, որը ես կարայի անեի, բայց պետքա գրվեր, բայց OMP-ն ասում է շատ հավանական է, որ դու այդպես խնդիր ուզես, լուծես։ Ասում եմ, որտեվ շատ է լինում, չէ՞, որ ինչ որ array-երով անցնում եք ու իրարից անկախ են այդ էլեմենտները, ուզում եք նույն գործողությունը կատարեք բոլորի համար։ Իրական կյանքում կարաք այդ map անեք, չգիտեմ, ունեք URL-ներ, ինչ որ հասցեներ, դիմում եք data եք վերցնում այդ հասցեներից։ Ունեք 100 կամ 100 միլիոն հասցե, 100 միլիոնին փորձում եք parallel բնականաբար request անեք։ Հիմա OMP-ն ասում է, այդ խնդիրները շատ հաճախ են լինում։ Դրա համար ես դա այդ կլուծեմ։ Ու ո՞նց է լուծում։ Ինչպես ասացի, ամեն ինչ OMP-ում արվում է pragma-ներով։ Pragma OMP parallel-ի մեջ մի հատ էլ գրում եք pragma OMP for։ Ու իրա տակ պարտադիրա, որպեսզի compile լինի, հենց լինի ինչ որ for արտահայտություն։ Այսինքն for loop։ Էս թույլ է տալիս, որ for ձեր for loop-ը աշխատի ձեր ստեղծած thread-երով։ Thread-երը հավաքվում են, սկսում են այդ for-ը աշխատացնել, ամեն thread վերցնում է իր բաժինը, այսինքն եթե աշխատացրել եք 1 միլիոն անոնց խնդիրը 4 thread-ով, ամեն մեկը 250,000։ Վերցնում է այդքան գործը ու սկսում է կատարել։ Այսինքն sense դարձավ 2 տող։ Ну, չաշվա ձևով փակագծերը։ Ոստեղ էլի կարակ ասեք, բա լավ, իսկ կարող OMP-ն ավելի կարճ ստեղծես ու OMP-ն էդ էլ է արել։ Ու ասել են, որ որպեսզի չգրես pragma OMP parallel տակը, չգրես pragma OMP for, կպցրի իրար ու գրի pragma OMP parallel for։ Շատ-շատ բարդ, դրամաբանությամբ ուղղակի միացրա իրար։ Ու իրա մեջ գրի հենց քո for-ը։ Այս էլի pragma OMP parallel for-ը պետքա պարտադիր ունենա իր սկսվի for-ով ու ուրիշ ոչինչ իրա մեջ չունենա։ Ու ի՞նչ է անում, ասում է միանգամից ստեղծի thread-եր, այդ thread-երի մեջ բաժանի աշխատանքը թող կատարի։ Հա։ Իսկ այս thread-երը ոչ ստիլին կոմունիկատորեն աշխատում, մի thread-ը բացառի դա հասկիրը, մյուս thread-երին մաստիլա, ընդեն ինքը սպասում։ Լավ հարց է։ Եթե հենց այսպես կոդը գրենք, ամեն thread-ը երբ որ վերջացավ, ինքը սպասում է thread-երի սինխրոնիզացիային, այսինքն սպասում է այդ վերջի ձևորակագծին, ձևորակագծից հետո բոլոր thread-երը ջնջվում են։ Այսինքն կարող եմ ասում, միանգամից ջնջվի, եթե sense ենք գրում։ Այս եթե գրում ենք parallel region-ի մեջ այն նախորդ սինտաքսով, այսինքն երկու առանձին բան ենք pragma-ն ենք գրում, այդ դեպքում ձեր thread-երը սինխրոնիզացվում են loop-ից հետո, այսինքն սպասում են, մինչև բոլորը for loop-ը բրծնեն, հետո բոլորով առաջ են անցնում ու հենց հասնում են region, բանի parallel-ի վերջին, անջատվում են։ Այս parallel, երբ որ սարքում ենք, այս մոռացա ասեմ, իր անունը parallel region է, ինչ որ այսինքն parallel տարածք։ Այսինքն հենց հասնում եք parallel region-ի վերջին, thread-երը ջնջվում են, ռեսուրսները ազատվում են ու շարունակում է մի thread-ով ձեր ծրագիրը աշխատել։ Եթե ունեք իրար տակ օրինակ 3 loop ու նույն չափի loop-եր են, ընդհանրապես չափն էլ այդքան էական չի, ընդհանրապես տարբեր բան չի, լավ չի լինի, եթե առանձին 3 հատ pragma OMP parallel for գրեք, դրա համար գրեք մի հատ parallel, մեջը 3 հատ for։ Այդ օրինակ օպտիմալ կաշխատի։ Ընենց տեխնիկա, որ ինքը չսպասի thread-երի ավարտվելուն, այսինքն չսինխրոնիզացվեն thread-երը for-ի վերջում, տես բան չկա։ Այդ եթե պետքա, պետքա ձեռով գրվի, ինձ ասած։ Ընենց խնդիր ունի մի քիչ։ Իսկ main thread-ը սպասելու է նրանց վերջանալուն, թե main thread-ը դուրս գալու։ Չէ, main thread-ը դուրս չի գալիս։ Parallel region-ի վերջում բոլոր thread-երը միանում են իրար, դա join են լինում, դառնում է էլի main thread-ը, ու main thread-ը շարունակվում է։ Չէ, հենց այնտեղ եմ ասում, չէ, այս կետում, այս վերջի ձևոր փակագիծը, ասենց մկով անեմ։ Այս կետում բոլոր thread-երը սպասում են իրար։ Սպասում են, որ միանան իրար, merge։ Այսինքն main-ը կանգնում է, գործ չի անում։ Main-ը կանգնում է այս սինտաքսի դեպքում։
Նու սենց ասեմ, այդ հա այդ լուփի դեպքում կանգնում է։ Եթե ուզում եք ավել thread-եր օգտագործեք, կարաք մի հատ սկզբից thread սարքեք ու իրան ասեք դու SSSS գործերը արա ու ուրիշ այլ 4 thread-ի տակ էս լուփը։ Այդ էտ էլ է հնարավոր, էլ տենց ֆանտազիայի մեջ ինչ ուզեն կարանք անեն։ Այդ անելու համար օրինակ ամենահեշտ տարբերակը կլինի բացել մի հատ region, իրան ասել որ դու աշխատելու ես 2 thread-ով։ Մի thread-ի մեջ գրել են ինչ ուզում եք, այն մյուսի մեջ գրել մի հատ էլ region, այսի։ Դրա value-ներ փոխանցելը հնարավոր է, բայց դրա համար տարբեր տեխնիկաներ կան։ Այդ դրա մասին հեսա խոսալու եի։ Մի երկու վարկյանից, էլի։ Էլի հետ գամ ստեղ։ Ուրեմն value-ների փոխանցումը, այնպես գործողությունը, որ մենք կարող ենք իրարենք, այսօր արդեն տեսակ Pragma OMP parallel-ը ու Pragma OMP 4-ը։ Նայ որնակ երկու ավել պրագմա կարանք հեսա օգտագործենք ու տեսնենք ավշտ ոնց են աշխատում, ատոմիկը ու քրիտիկալը։ Սրանք իրանցից ներկայացնում են օրինակ սինխրոնիզացիայի մեխանիզմներ, թե ոնց կարան երկու thread-եր կամ շատ thread-եր սինխրոնիզացվեն։ Քրիտիկալը օրինակ շատ նման է ավշտ նույն ինքնա ինչ մոնիտոր լոքը, այսինքն ինքը ստեղծում է մի հատ լոք, ասում է որ այս տարածք կարա մտնի մենակ մի thread միաժամանակ։ Ու տենց մնացած thread-երը սպասում են դրա սկզում, աշխատացում են։ Հիմա եթե ուզում եք տենց բան անեք, կարաք այդ արժեքը տակ, արժեքը կիսվի, ոնց որ տարբեր thread-եր ստեղծեք, այդ thread-երը ինչ որ տրամբանցիան փոխեն արժեքը ու ուրիշ thread-եր կարդան։ Իսկն այդ միշտ հնարավոր է։ Ատոմիկը գրեթե համարյա նույն գործողությունն ունի, բայց ատոմիկ ու իրան հնարավոր օգտագործել մենակ շատ պարզ մաթեմատիկական գործողության վրա։ Պլյուս հավասար մինուս հավասար չոր տենց շատ բարձ բանի վրա ինքը մեկից ավել գործողություն չի կարող միացնել իրար սարքի քրիտիկալի նման, բայց տրամովանցությունը նույնն է։ Ուղղակի եթե նույն բանը օրինակ գրենք ատոմիկով կամ քրիտիկալով, մեկը կաշկատեր ավելի արագ, մեկը ավելի դանդաղ։ Ու սրանց սինտաքսը ընդհանրապես չի տարբերվում OMP parallel-ից, OMP 4-ից, ելի նույնպես Pragma OMP ատոմիկ, որը պետք է գրվի parallel 4-ի մեջ։ Լավ, ես նորով անցնեմ։ Ահա, դեռ մեր դեմոներ։ Երկու բառով կարող եմ ասել, թե ընդհանուր պարալելիզմը, երբ որ աշխատում է համակարգերում, ինչ pattern-ներ կան, ամենատարածվածը, տարածվածների մեջ մտնում են pipeline, task parallelism, domain decomposition։ Pipeline-ը օրինակ ամենապարզն այն նրանով, որ գործարանի նման է, ամեն ասենց ասած thread, ամեն core կամ ամեն մասնիկ կատարումը մի գործողությունը նույն բանը բոլոր թվերի հետ, բոլոր էլեմենտների հետ։ Task parallelism-ը այն մարտիկը, ովքեր C++-ն են արել դրա thread-երի նման է, այսինքն սարքում եք thread, տալիս եք գործողություն, ասում եք դուք այս գործը պետք է անեք, ինքը անում է իր գործը, ավարտում է ու ուրիշ գործ task եք տալիս։ Նման է ինչ որ աշխատանքի վայրին, երբ որ աշխատանք եք ստանում, task եք ստանում, ու domain decomposition, երբ որ վերցնում եք ինչ որ թվեր, ինչ որ օրինակ array, բաժանում եք հատվածների ու տալիս եք գործը ձեր thread-երին, որի var օրինակը մի քիչ առաջ տեսանք այդ parallel for-ի միջոցով։ Ու ասենք իրան կարա ավելի բարդ լինի, եթե ունենաք մատրից, կարաք մատրիցը տարբեր ձևերով բաժանեք, ուղղանկյուն մասերի, շատ ուղղանկյուն մասերի կամ անգամ եռանկյունների, եթե այդ ներումա։ Ասում եմ իրականում շատ մոտ եմ ավարտի։ Հա։ Merge sort-ը հենց հա domain decomposition-ը իր տրամբանցան մեջ է, այսինքն ինքը մի քիչ համել ավշատ հարում է divide and conquer բանին, pattern-ին, որը ինձ ենթադրում է, որ խնդիրը բաժանեք մասերի ու ամեն մասով մեկը լուծեք։ Տենց աշխատում համ merge-ը, համ quick-ը, ու merge-ի խնդիրը դա այն է, որ պետք է այդ ինֆորմացիան ընդհանրդ copy լինի, quick-ը կատարվում է մի array-ի վրա, դրա համար օրինակ quick-ը իդեալական sorting algorithm-ը, որը կարա parallel աշխատի։ Իսկին quick-ի համար այդ ամենահեշտն է կատարվում, pivot-ը օրինակ սկզբից pivot-ը ընտրվում, բաժանվում է երկու մասի, հետո երկու thread-ը սկսում աշխատել, հետո 4, հետո 8, այդպես շարունակ։ Իսկին այդ ալգորիթմերի համար ինքը շատ լավ տեխնոլոգիա է։ Իհարկե ես ամենից խոսալու համար չեմ կարա մոռանամ նաև, որ ասեցի նույնը հնարավոր է ինչ որ parallel tunnel process-ների միջոցով, այսինքն մի քանի անգամ ծրագիրը աշխատացնելով ու
Այս աշխատացնելու համար HPC-ում եւս կա տեխնոլոգիա, դրա մասին այսօր շատ չեմ խոսա, որտեվ հիմնական sense focus-ը այսօր threading-ներ ու OMP-ին, սրա մասին ընդամենը մի երկու բառ, ինքը վերցնում է խնդիր տանում է տարբեր համակարգիչների կամ տարբեր process-ների վրա, ամեն մեկը լուծում են, փորձում է հետո կարա հետ վերականգնի։ Այդ library-ն, որը հիմնականում կիրառվում է կոչվում է MPI կամ message passing interface, ինքս սահմանում եմ այդ ստանդարտ, ասում եմ թե ոնց կարան երկու process կոմունիկացվեն։ Այս այդ ամբողջ գրադարանի իմաստն է։ Ունի օրինակ թեգեր, որ ասում եմ ուղարկում ենք այս տիպի նամակ, այն տիպի նամակ ու օգնում է որ process-ները իրար հետ հաղորդակցվեն։ Սա կարակ համարեք, սա ինչ որ header-ի նման բան է, որ ցույց է տալիս նամակը ինչ տիպի է։ MPI-ում շատ կարևոր է, որ օրինակ երբ որ նամակ եք ուղարկում, ինչ որ մեկը ստանա նամակը, այսինքն երբ որ գրում եք ուղարկողի կոդը, լսողի կոդը էլ կա, այսինքն ինքը երկու ուղմանի կոմունիկացիա է ապահովում ձեր process-ների մեջ։ Ամենահետաքրքիր ֆակտորից մեկը այն է, որ MPI-ը կարող է միացնել OMP-ին ու իրար հետ կիրառել, այսինքն եթե ունեք 5 համակարգիչ, ամեն մեկը 6 core-անի, կարող եք 5 process ստեղծել, ամեն մեկը օգտագործի 6 thread OMP-ով ու ստանաք 30 անգամ ավելի արագ աշխատող կոդ։ Չոր իրան ինքը ցենց նաև լրիվ նույն էֆեկտը, օրինակ կարող եք ստանալ, եթե մենակ օգտագործեք MPI ու ասեք 30 հատ process եմ ուզում ստեղծեմ, ուղղակի ամեն համակարգիչ ստեղծի 5 կամ 6 process։ Սենց այս երկու տեխնոլոգիաները իրար հետ շատ հաճախ են կիրառվում, հենց ու եթե մտածենք թեկուզ machine learning ալգորիթմների վրա կամ Python-ի շատ library-ներ, որոնք մաթեմատիկական հաշվարկ են կատարում հենց ML-ի համար, այդ համակարգերում ինչ որ վերսիայից հետո սկսվում են support արվել այս երկու տեխնոլոգիաները, որ դուք կարող եք parallel աշխատացնել ու կարողanak օպտիմալ ձեր machine learning-ի հաշվարկները կատարել։ Դեր մի քիչ ավել էի պատմում իր կոմունիկացիայի մասին, որ այս օրինակ process-ներն են, դուք process-ները խմբավորում եք, ասում եք, ես ստեղծում եմ 30 process, 30 process-ները հաղորդակցում են, հաղորդակցությունները կատարում են ձեր աշխարհում, կարակ դուք sub աշխարհներ կտրտեք, ինչ որ sense։ Չէ, հենց direct message-ներ է ուղարկում։ Այն պրոտոկոլը թե ինչով է ուղարկում, օրինակ MPI-ը դա չի որոշում, այդ MPI-ի կոնկրետ իմպլեմենտացիա կարա որոշի։ MPI-ը ստանդարտն է, ինչ-որ ասած interface-ն է, թե որով է ուղարկում։ Հիմնականում հա TCP-ն է, բայց եթե ինչ-որ մարդիկ ուրիշ բաներ ունեն, ուրիշ բաներ է կարող անի։ Ուղղակի MPI-ների գրադարանների մեջ շատ, այսպես networking, լավ networking-ի կոդա գրած, որի արդյունքում գրեթե իդեալական արագ կոմունիկացիա կարող ապահովի։ Ու եթե փորձենք համապատենք OMP-ի հետ, անգամ թվերով չի զիջում շատ։ Եթե նույն կոդը աշխատացնենք OMP-ով կամ MPI-ով, այսինքն ստեղծենք 6 process թե 6 thread, կարող է 5% տարբերություն տա ժամանակի։ Այսինքն բավականին արագ կոմունիկացիա ապահովող մեխանիզմ է, ունի տարբեր նամակներ ուղարկելու մեխանիզմ, blocking, non-blocking, synchron, asynchron, 4-ից տարբեր տարբերակներ, նաև թույլ է տալիս աշխատել disk-ի հետ ու միանգամից օրինակ միաժամանակ մի քանի disk-ի մեջ գրել ինֆորմացիա։ Since es ուղակի sense թեթև ինտրոյեր MPI-ի ընդհանուր կարողությունների մասին, շատ չի ուզում խորանալ։ Ու ժամանակս էլ ավարտվեց, լսում եմ։ MPI ստանդարտը օգնում է միջ process-ային communication-ի համար, ճիշտ։ Հա։ Իսկ միջ node-ային, այսինքն այ ինքը էտել է հենդլանում, որտեվ կոմպը ոչ թե կոմպերն են կոմ հաղորդակցում, այլ կոմպի process-ներն են հաղորդակցում։ Ու արդյունքում իր համար տարբերություն չկա մեջտեղ։ Երկրորդ հարցը դամ, երբ որ ասում եք MPI ստանդարտը միացնենք բանին Libyan-ի չէր։ OMP-ի։ OMP-ի հետ դա ուղղակի նկատում եք օգտագործել եւ, չէ՞։ Օգտագործել եւ ու կարող եք օրինակ տարբեր մի քանի thread ստեղծել ու ամեն thread-ը իր հերթին MPI-ով կոմունիկացվի։ Այսինքն կոմունիկացիան միաժամանակ էլ կարող լինի։ Այդ կախված է համ hardware-ից, համ software-ից։ Օրինակ հին վերսիաներում չէր կարելի այդպես բան անել, որտեվ MPI-ն նախատեսված չէր multi-thread-ի աշխատելու համար։ Հիմա MPI-ն նաև multi-thread-ի դա աշխատում։ Ու նույնիսկ ֆունկցիա ունի, որ կանչում եք ու ասում եք multi-thread-ից կարում է աշխատի, թե չէ։ Իսկ կա MPI based ինչ-որ lib, որ իրապես կցվում է OMP-ին ու դու աշխատում ես վերջնական մի բանով, մի ինտերֆեյսով, ինքը օպտիմիզացիաներ անում է իր ներսում, ոնց որ օրինակ OMP-ին որոշում էր քանի thread բաց։ Այդ չէ, ինչ որ տենց իրար միացնող, ասած տեխնոլոգիա չկա։
դե իրար մասին այն մարտիկ ովքեր MPI-ը գրել են, օրինակ տեղյակ են, որ ինքը պետքա multi-threaded աշխատի, բայց թե OMP-ը օգտագործի, թե օրինակ հենց standard C++-ի thread-երը, այդ MPI-ի համար տարբերություն չի ստեղծում արդեն։ Ինքը ասում է, ես աշխատում եմ multi-threaded, արդեն մնացածը իրան հետաքրքիր չի։ Ուղղակի օրինակ լավ է նա, որ եթե սկսում եք կոդը գրել MPI-ով, այսինքն parallelism-ը MPI-ով եք ստանում, դրան կարողա ձեր կոդը միանգամից հենց thread-երի խնդիրներ եք լուծում, այսինքն մի քանի node շատ process-ներ եք ուղակի սարքում, էլի parallelism եք ստանում։ Հետո դրանից հետո կարեք MPI OMP-ին ավելացնել որպես օպտիմիզացիա, ասենք ասած, կամ ուրիշ thread-երի տրամաբանություն, եթե կարիքը կա։ Դե հիմնական limitation-ը, ասենք ասած, տարբերությունը այն է, որ քանի որ MPI-ի միջ process կոմունիկացիա է անում, այսինքն հիշողությունը shared չի երկու process-ների միջև։ Ամեն process ունի անձնական հիշողությունը ու պետքա այդ ամենը դուք կառավարեք, էլ։ Դե threading-ի օրինակ առավելություններից չի կարում MPI-ը լավ օգտվի։ Բայց արագության տեսանկյունից ելեմ ասում, շատ չի դժում, անգամ եթե այդ առավելություններից չի օգտվում։ Պատասխանեցի մոտ։ Okay, ուրիշ հարցեր։ Մի հարց ունեմ, եթե ուրիշ հարց չկա։ Այնտեղ խոսվեց 120 ու 60 վայրկյանի օրինակի վրա, որ գոյություն ունի parallelism-ի համար, նույն ենթադրենք դիտարկենք node-երը, գոյություն ունի parallelism-ի համար օպտիմալ թիվ, օպտիմալ node-երի քանակ։ Այդ օպտիմալ թվին ո՞նց են գալիս, ի՞նչ տեխնոլոգիա կա, ինչու։ Փորձի հիման վրա է, փորձելով գնում են։ Հա, իրականում միակ մեխանիզմը փորձելով գնալն է, օրինակ նույն քնթրի փոքր չափերի համար փորձում են, տեսնեն ինչ կոնֆիգուրացիայով է նորմալ աշխատում։ Օրինակ, եթե կամ մաթեմատիկական հաշվարկներն է կարող են օգնել։ Օրինակ, ասեմ, եթե օգտագործում ենք n հատ էլեմենտանոց array, չէ՞, իրավիճա ինչ որ գործ ենք ուզում կատարենք, n հատ thread-ից ավել իմաստ չունի։ n հատ thread-ից ավելը խանգարելի է։ Գոնե ամեն thread-ը մի էլեմենտի հետ գործանի, եթե n-ից ավել լինի, չեն կարա բաժանեն, ինչ որ thread-ը պարապեն մնալու, որը overhead-ը ավելացնում։ Այսինքն, չէ, այդ թիվը ուղղակի մի քիչ տրամաբանության համար, տրամաբանությունը կարա օգնի, որ մոտ ստանանք այդ թվին, այսինքն ուղղորդի մեզ, թե ինչ թվեր դնենք, բայց մնացածը փորձի արդյունքում է ձեռք բերվում։ Օրինակ հենց ռեալ կարամ ասեմ, իմ աշխատացած ծրագրերից մեկը, որ աշխատացնում էի 128 կորանի համակարգչի վրա, ցույց տվեց, որ ամեն node-ը 32 thread-ից ավել չի կարողանում օպտիմալ օգտագործի։ Ամենաարագը ստացվել էր 32 core օգտագործելով 128-ից։ Այսինքն ամբողջ core-ի քանակի 1/4-ը։ Դրանից ավել օգտագործումը խանգարում էր։ Ուրիշ ծրագրի համար կարողա 1 բանը կեսը խանգարել, 64-ն էլ օպտիմալ լիներ։ Կամ եթե իդեալական, ասենք pin հաշվելու համար 128-ը հիանալի կաշխատեր, որտեղ խնդրի դրվածքը ուրիշ է։ Okay։ Շնորհակալություն։